Բարև ձեզ, ինչպիսի տրամադրություն ունեք։ Շատ լավ իհարկե։ Տոնական Այո, ավելի շատ։ Սպասում եք ժամը 8-ին։ Իհարկե։ Ամեն տարի գալիս եք։ Նո աշխատում ենք։ Չէ, անցած տարի չստացվեց նայել, բայց այս տարի որոշեցինք երեխային բերել, որ տեսնի։ Կարողանում եք խոսել։ Իհարկե։ Այո, բայց ամաչկոտ է։ Ամաչկոտ։ Ձմեռ պապիկին նամակ գրել ես։ Հա, ամաչում է։ Գրել է նամակ։ Անպայման։ Համ պարտեզի համար, համ տան համար։ Իսկ զարդարանքը ինչպիսին եք գնահատում։ Դե լույսերը միացնեն, կտեսնենք, բայց նախնական սիրուն է։ Դուք ինչ կասեք։ Դե իհարկե շատ սիրուն է։ Ավելի սիրուն կլինի երևի ժամը 8-ից հետո։ Շատ լավ։ Ձեզ լավ։ Բարև ձեզ։ Կասեք ինչպիսին է ձեր տրամադրությունը։ Շատ բարձր, ուրախ։ Ամանորյա տրամադրություն ունեք։ Այո, Արդեն զարդարել եք տունը ձեր թոռնիկների հետ։ Այո։ Խոսում ես դու։ Ձմեռ պապիկին նամակ գրել ես։ Չէ։ Ինչ ես ուզում ձմեռ պապիկից։ Ինչ ես ուզում։ Ինչ ես ուզում։ Ասա։ Մտածում եմ։ Եկել ես լույսերը նայես, ինչպես է վառվելու տոնածառը։ Ամեն տարի գալիս եք։ Այո, պարտադիր։ Բարև ձեզ։ Դուք ինչպես եք։ Ամանորյա տրամադրություն ունեք։ Նորմալ, շատ լավ։ Այս տարի ամեն ինչից սպասելի ենք։ Լավ է, էլի նորմալ ամեն ինչ։ Զարդարանքն ինչպես եք գնահատում քաղաքի։ Շատ լավ, ժամանակակից նոր տարի ենք անելու, լավ անելու ենք։ Իսկ ինչպես եք պատրաստվել ամանորին։ Շատ բարձր տրամադրության, լավ, շատ լավ։ Այսօր էլ ավելի շատ եք ամանորյա շունչը զգալու, չէ՞։ Անպայման։ Բարև ձեզ։ Կասեք ինչ տրամադրություն ունեք։ Շատ լավ։ Ամանորյա տրամադրություն ունեք արդեն։ Սպասում ենք։ Պատրաստվել եք ամանորին։ Ճիշտն ասած, այս տարի այդքան էլ չէ, բայց հիմա սրանց հետո ինձ թվում է ավելի սենց լավ էմոցիաներով։ Ահա։ Դուք ինչ կասեք։ Մենք երեկ դրեցինք տոնածառը։ Այս տարի մի քիչ ավելի ուշ սկսեց այս նոր տարվա տրամադրությունը, բայց կամաց-կամաց։ Իսկ ամեն տարի գալիս եք այստեղ։ Ճիշտն ասած, այս առաջին անգամս է, որտեվ այս շատ մարդիկ որ լինում են, դրա համար չէի գալի, բայց ինձ թվում է սրանից հետո արդեն միշտ կգամ։ Դուք ինչ կասեք։ Ես արդեն երրորդ անգամն եմ գալիս։ Պլանավորում եմ ամեն տարի գալ։ Ոնց ստացվի։ Իսկ քաղաքի զարդարանքի մասին ինչ կասեք, ձեզ դուր է գալիս։ Իրականում շատ է դուրս գալիս, հիմա սենց որ քայլում եմ, շատ հեքիաթային է ամեն ինչ իմ համար։ Ես Սիզենսին եմ տեսել, Թումանյանի վրա լուսիկներն եմ տեսել, բայց հələ չեն վառել, այսօր են վառելու կարծեմ։ Այո, ինձ շատ է դուր գալի, շատ սիրուն է ամեն ինչ։ Ամեն տարի ավելի սիրուն։ Շատ շնորհակալ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կասեք ինչպիսի տրամադրություն ունեք։ Շատ լավ։ Ամանորյա տրամադրություն ունեք արդեն։ Ձեր եղբայրներն են։ Այո։ Կարող ենք խոսեցնել իրենց։ Կխոսեն։ Բարև ձեզ։ Պատրաստվել եք ամանորին։ Այո։ Շատ լավ է։ Արդեն նամակ գրել եք։ Այո։ Ոչ։ Գրել։ Իսկ ինչ եք ուզում ձմեռ պապիկից։ Ես ուզում եմ Լեգո տիկնիկ։ Դու։ Ինչ ես ձմեռ պապիկից ուզում։ Դեռ չես մտածել։ Լավ, ժամանակ ունես, կգրես։ Ձեզ դուր է գալիս այս զարդարանքը։ Այո։ Շատ։ Քիչ հետո կտեսնեք արդեն տոնածառի լույսերը։ Կսպասենք, տեսնենք ինչպիսի արձագանք եք ունենալու։ Ամանորին պատրաստվել եք, տոնածառը արդեն դրել եք։ Այո։ Ոչ։ Ոչ։ Դուք նույն տանից չեք։ Չէ։ Դուք ամանորին պատրաստվել եք։ Շատ լավ, ամեն տարի գալիս եք այստեղ։ Այո։ Տոնածառը զարդարել ենք։ Զարդարել եք։ Այո։ Ինչպես եք զարդարել։ Ընտանիքով հավաքվել եք։ Այո։ Շատ լավ, շնորհակալ ենք շատ։ Բարև ձեզ։ Կասեք ամանորյա տրամադրություն ունեք։ Այո, քիչ է որ։ Ինչպես եք պատրաստվել ամանորին։ Շատ բարձր մակարդակով։ Դու կասես։ Դե էլի պատրաստվել ենք։ Լավ ենք պատրաստվել ու տրամադրությունը հիասքանչ է։ Քաղաքի ձևավորման մասին ինչ կասեք, ձեզ դուր է գալիս։ Ինձ ոչ շատ է դուր գալիս։ Շատ գեղեցիկ է զարդարած։ Դուք ինչ կասեք։ Ասաց շատ, շատ սիրուն է ամեն ինչ։ Իսկ ամեն դեռ այդպիսի բան չէր եղել։ Այսպիսի տոնակատարություն։ Ամեն տարի ամանորին այստեղ եք լինում։ Այո, ամեն տարի։ Ինչպես եք այս տարի անցկացնելու։ Դեռ չենք որոշել ինչպես։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք 2026 թվականից։ Չգիտեմ։ Դուք։ Երևի ավելի շատ կարիերայի մասով։ Ինչ երազանքներ ունեք, որ կուզեք կատարվի։ Դե տենց ամեն երազանքս կատարվում է, տենց հիմա կոնկրետ երազանք չունեմ։ Շատ լավ, շնորհակալ ենք։ Բարև ձեզ։ Ես նկատեցի, որ դուք ուզում եք խոսել։ Այո։ Կասեք, ինչպիսի տրամադրություն ունեք։ Ես տեսնում եմ, որ դուք շատ վառ, ուրախ։ Շատ լավ, շատ ուրախ տրամադրություն ունեմ։ Ամանորին արդեն պատրաստվել եք։ Դեռ ոչ, սկսում ենք։ Իսկ ամեն տարի այստեղ այս արարողությանը լինում եք։ Պայման։ Ինչպես եք անցկացնելու ամանորը այս տարի։ Ինձ թվում է մեծ ուրախությամբ, ավելի մեծ, ավելի եռանդուն։ Հայաստանում եք լինելու։ Ոչ, Վրաստանում։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք 2026 թվականից։ Դեռ չգիտեմ։ Երազանքներ չեք պահել։ Հələ որ ոչ։ Շնորհակալ ենք։ Խնդրեմ։ Բարև ձեզ։ Կասեք ինչ տրամադրություն ունեք, ամանորյա տրամադրություն ունեք։ Այո, շատ լավ տրամադրություն ունենք։ Ամանորին պատրաստվել եք արդեն։ Դեռևս ոչ, մենք դեռևս քննություններ ենք։ Որ համալսարանում եք սովորում։ Հայ-ռուսական սլավոնական համալսարանում։ Դեռ ժամանակ չի եղել պատրաստվելու։ Երբ եք նախատեսում պատրաստվել։ Դեռևս ոչ, դեռևս քննություններ ենք։ Երևի ամսվա վերջ։ Երբ որ պրծնենք քննությունները։ Երբ որ նոր տարին սկսվի։ Կասեք զարդարանքի մասին, ինչպես եք գնահատում, սիրուն է, գեղեցիկ է։ Շատ գեղեցիկ է, ինձ դուր է գալիս։ Կարծում եմ կրեատիվ է։ Իսկ ամեն տարի գալիս եք տեսնելու վառման արարողությունը։ Հա, ես արդեն մի քանի տարի է, որ գալիս եմ։ Ես առաջին տարին եմ այստեղ։ Իսկ 26 թվականից ինչ եք սպասում։ Հաջողության տարի լինի ամենակարևորը, խաղաղության, լավ բաներ էլի, ամենալավը։ Լիքը հաջողություններ։ Քննությունները լավ անցնեք։ Շնորհակալ ենք շատ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ տրամադրություն ունեք։ Տոնական։ Ամանորին պատրաստվել եք։ Այո։ Ինչպես եք պատրաստվել։ Լավ։ Արդեն տոնածառը զարդարել եք, տունը զարդարել եք։ Այո։ Շատ լավ։ Առաջին անգամ եք գալիս, թե էլի եք եկել արարողության։ Տարի է գալիս եմ։ Իսկ զարդարանքի մասին ինչ կասեք, ձեզ դուր է գալիս։ Շատ լավ է, ամեն ինչ նորմալ է, սաղ դուր է գալիս ինձ։ Մերսի բոլորին։ Շատ լավ, ձեզ նույնպես։ Ամանորին պատրաստվել եք։ Այո։ Դու պատրաստվել ես։ Նամակ գրել ես ձմեռ պապիկին։ Ինչ ես ցանկանում։ Ճիշտ ասած, ես ուզում էի սիրուն սումոչկա, քսվելիքներ, ու տես լիքը բարականեր էի ուզել։ Իսկ 26 թվականից ինչ ես սպասում, որ ինչ կլինի։ Չգիտեմ։ Ինչ տարի կուզես լինի։ Լավ, ուրախ տարի է։ Իսկ զարդարանքը քեզ դուր է գալիս քաղաքի։ Հա։ Ամեն տարի գալիս ես այստեղ։ Հա, գալիս եմ։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Ամանորին պատրաստվել եք դուք։ Հա։ Հա։ Ինչպես եք պատրաստվել։ Տոնածառն արդեն զարդարել եք։ Հələ չէ։ Չէ։ Երբ եք նախատեսում։ Ամսի 25-ին։ Քո քուրիկներն ու եղբայրներն են։ Բոլորը։ Նամակ գրել եք ձմեռ պապիկին։ Ես գրել եմ։ Գրել ես։ Հա։ Ինչ ես գրել։ Պիստոլետ։ Պիստոլետ ես ուզում։ Դու ինչ ես ուզում։ Հովերբորդ։ Դու։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ընդհանրապես։ Չէ։ Իսկ 2026 թվականից ինչ ես սպասում, որ ինչ տարի կլինի։ Ուրախ տարի, որ պատերազմներ չլինի, խաղաղ լինի, ու կուզեմ, որ 2026 թվի մրցումներին բոլորը հաղթեն։ Մրցումներին մասնակցում ես դու։ Ինչ մրցումներ։ Թիավարության։ Շատ լավ, քեզ հաջողություն։ Դու ինչ ես ուզում 2026 թվականից։ Խաղաղություն։ Շատ լավ, շնորհակալ ենք։ Դուք ծնողներն եք։ Դուք ինչ եք ցանկանում 2026 թվականին։ Երջանկություն, խաղաղություն, ամենաառողջություն ժողովրդին։ Դու։ Ձմեռ պապիկին նամակ գրել ես։ Չէ։ Չէ։ Իսկ ինչ կուզես 2026 թվականից։ Հեծանիվ։ Հեծանիվ։ Արդեն որոշել ես, որ այդ պետքա գրես։ Բոլոր մանուկներին խաղաղություն, երկրին խաղաղություն, աշխարհին խաղաղություն, թող խաղաղ ապրեն բոլոր ազգերը, բոլոր մարդիկ, սիրեն իրար, որտեղ բոլորն էլ Աստծո ստեղծագործություն են։ Իսկ տունը զարդարել եք։ Վաղը պիտի զարդարեմ։ Վաղը կզարդարեք, շատ լավ։ Եկեք մոտենանք ձմեռ պապիկին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ եք մաղթում ձեր թոռնիկներին, կասեք։ Խաղաղություն, ուրախ տարի գա, լավ տարի լինի, կռիվ չլինի։ Ամենալավ բաներն է պապիկը մաղթում իր սիրելի թոռնիկներին։ Իսկ արդեն շատ թոռնիկներ ունեք։ Նա ինչքան թոռնիկներ ունի պապիկը, լիքը։ Նվերները հասցնելու եք բոլորին բաժանել։ Այո, պապիկի օգնականների կօգնեն, կհասցնեն իր նվերները բոլորի։ Շատ լավ։ Ամանորյա տրամադրություն ունեք։ Շատ լավ տրամադրություն ունենք։ Շատ լավ։ Դուք ունեք ամանորյա տրամադրություն։ Այո։ Ձմեռ պապիկին նամակ գրել եք արդեն։ Հələ ոչ։ Չէ, իսկ զարդարանքը ձեզ դուր գալիս է քաղաքի։ Շատ։ Եկել եք, որ տոնածառի վառման լույսերը տեսնեք։ Այո։ Ամեն տարի գալիս եք։ Հա։ Ինչ ես գրել ձմեռ պապիկին, թե դեռ չես գրել։ Դեռ չեմ գրել։ Բայց ինչ ես ուզում։ Չգիտեմ, տարբեր բաներ։ 2026 թվականից օրինակ ինչ եք սպասում, ինչ կլինի։ Լիքը բարիք, հրաշքներ եւ այդպիսի լավ բաներ։ Դու։ Որ մարդիկ ավելի կբարիանան, գողությունները քիչ կլինեն։ Բարև ձեզ, պատրաստվել եք ամանորին։ Այո։ Ինչպիսի տրամադրություն ունեք։ Շատ ուրախ։ Ամեն տարի գալիս եք այստեղ արարողությունը տեսնելու։ Ոչ, առաջի անգամն է։ Դուք։ Մենք էլ նույնը, շատ ուրախ։ Առաջին անգամ եք եկել։ Այո։ Իսկ զարդարանքը ձեզ դուր է գալիս քաղաքի։ Շատ է, շատ գեղեցիկ է։ Դրա համար էլ եկել ենք այս տարիքում, որ ներկա լինենք բացմանը։ Իսկ 2026 թվականից ինչ եք սպասում։ Սպասում ենք, տեսնենք։ Երևի մի բան կփոխվի այս ժողովրդի, այո։ Ցույց կտան, ժամանակը ցույց կտա։ Ինչ երազանքներ ունեք, որ կուզեք կատարվի։ Խաղաղություն լինի միայն։ Զինվորներին, մեկ էլ երկրին խաղաղություն։ Ես կուզենամ բոլոր չամուսնացածները ամուսնանան, բոլորի նպատակները իրականություն դառնան։ Տա Աստված։ Բարև ձեզ, դուք ամանորին պատրաստվել եք։ Այո։ Ինչպիսի տրամադրություն ունեք։ Շատ լավ։ Դուք էլ եք պատրաստվել արդեն։ Ինչ երազանքներ ունեք, որ կուզեք 2026-ին կատարվի։ Խաղաղություն։ Այո, ես էլ։ Ինչ սպասելիքներ ունեք։ Որ խաղաղ լինեն բոլորը, առողջ լինեն, երջանիկ լինեն։ Իսկ գլխավոր տոնածառի վառման արարողությանը ամեն տարի գալիս եք։ Ոչ, այս տարի առաջի անգամ։ Ես եկել եմ, բայց ոչ ամեն տարի։ Իսկ զարդարանքի վերաբերյալ ինչ կասեք, ձեզ դուր է գալիս։ Այո, շատ, շատ գեղեցիկ է։ Շատ սիրուն է։ Գնանք։ Բարև ձեզ։ Կասեք ամանորյա տրամադրություն ունեք։ Այո։ Իհարկե։ Այո։ Պատրաստվել եք արդեն ամանորին։ Այո։ Քչից շատից այո։ Ամեն տարի գալիս եք վառման արարողությանը։ Ոչ, միայն առաջի անգամ ենք եկել։ Ինչ երազանքներ ունեք, որ սպասում եք 2026 թվականից։ Դառնանք միլիոնատեր։ Աստված առաջ։ Դուք էլ եք ուզում միլիոնատեր դառնաք։ Սաղն են ուզում։ Ուզելը քիչ է։ Հուսով եմ դուք էլ եք ուզում։ Նպատակ է պետք լինել։ Դուք եւ բոլոր։ Դուք ինչպիսի տրամադրություն ունեք։ Ամանորյա տրամադրություն ունեք։ Այո։ Ձմեռ պապիկին նամակներ գրել եք արդեն։ Այո, գրել ենք։ Բոլորդ։ Ինչ եք ուզում ձմեռ պապիկից։ Ուզում եմ, որ միշտ երջանիկ լինենք, առողջ լինենք։ Խաղաղություն։ Խաղաղություն։ Դուք։ Ինչ եք ուզել ձմեռ պապիկից։ Ինչպիսի տարի եք ուզում լինի։ Որ տարին շատ ուրախ լինի եւ բոլորը երջանիկ լինեն։ Շատ լավ։ Իսկ զարդարանքի մասին ինչ կասեք, ձեզ դուր է գալիս քաղաքի զարդարանքը։ Այո, շատ է դուր գալիս։ Նույնպես այո։ Իսկ ամեն տարի գալիս եք հրապարակ, որպեսզի գլխավոր տոնածառի վառման արարողությանը մասնակցեք։ Հա, ամեն տարի գալիս ենք։ Մենք նոր ենք տեղափոխվել, դե այս տարի առաջին անգամ։ Ամանորյա տրամադրություն ունեք, կասեք։ Ահա, դե տրամադրությունը ինչպես միշտ շատ լավ է, բարձր։ Իսկ արդեն պատրաստվել եք ամանորին։ Այդքան չէ, բայց նո, սկսում ենք, բայց Տանը տոնածառը զարդարել եք։ Հա, մի քանի օր առաջ։ Ուրեմն պատրաստվում եք։ Դե հա, քչից, բայց պատրաստվում ենք։ Իսկ զարդարանքի մասին ինչ կասեք, ձեզ դուր է գալիս քաղաքի լույսերը։ Հա, շատ սիրուն է, մանավանդ գիշերով ավելի հոյակապ է ուղղակի, հա։ Ամեն տարի գալիս եք։ Ամեն տարի չէ։ Ամեն տարի չէ։ Այս տարի առաջին անգամ եք։ Չէ, առաջին անգամ չէ, բայց ամեն տարի չէ։ Իսկ այս տարի Ամանորը որտեղ եք անցկացնելու։ Դե Երևանում, ստեղ երևի։ Բարև։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Պատրաստվել ես Ամանորին։ Այո։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Լավ։ Ձմեռ պապիկին նամակ գրել ես։ Այո։ Ինչ ես ուզում։ Որ երկրի խաղաղություն լինի։ Շատ։ Դե, վայելի, շուտով լույսերը կվառեն գլխավոր տոնածառի։ Քեզ դուր է գալիս լույսերը, զարդարանքը։ Այո։ Ամանորյա տրամադրություն ունեք։ Այո։ Ինչպե՞ս եք պատրաստվել Ամանորին։ Ուրախությամբ, զարմանքով։ Հայաստանում եք անցկացնելու։ Այո։ Լավ, ինչ եք ուզում ձմեռ պապիկից։ Աշխարհին խաղաղություն, երջանկություն եւ ամեն ինչ, որ լավ է։ Իսկ առաջին անգամ եք գալիս հրապարակ, թե էլի եք եկել գլխավոր տոնածառի վառմանը։ Եկել, էլի ենք եկել։ Շատ լավ, դե դիմավորեք միջոցառումը եւ վառման արարողությունը։ Թանկագին հյուրեր, նաև տեղադրված են մեծ էկրաններ, բոլորին այն հատվածում տոմարի որպեսզի փոքր ավելի։ Բարև ձեզ, ինչպե՞ս է ձեր տրամադրությունը։ Շատ լավ, բարձր։ Շատ լավ է։ Ձեր թոռնիկներին արդեն ինչ նվերներ եք տարել, թե դեռ պատրաստում եք։ Պատրաստում ենք, որ Ամանորի գիշերը մեր բոլոր թոռնուհիներին եւ թոռնիկներին նվերները բաժանենք, որ նրանց օրը լցնենք ուրախությունով եւ տոն դարձնենք նրանց օրը ամբողջովին։ Շատ լավ, շատ նվերներ են արդեն։ Իհարկե, արդեն կուտակվել են անչափ շատ։ Լավ, ինչ եք մաղթում ձեր թոռնիկներին։ Մաղթում ենք խաղաղություն այս տարում, ամենակարևորը, որ մեր թոռնիկները մեծանան խաղաղ երկնքի տակ, լինեն անհոգ եւ ամենակարևորը իրենց մանկությունը վայելեն բոլոր Ամանորի սկզբին։ Վառվեցին լույսերը գլխավոր տոնածառի, ինչպիսի տպավորություններ ունեք։ Իրականում շատ տարբեր ապրումներ ունեցանք, որովհետև միշտ երազել էի, որ ներկա լինեի տոնածառի լույսերի վառման արարողությանը, շատ հավես էր։ Ձեզ դուր է գալիս դիզայնը, զարդարանքը։ Շատ, շատ հավես է։ Դուք ինչ կասեք։ Ամեն ինչ շատ լավ էր կազմակերպված, մի խոսքով հրաշալի է։ Ամեն տարի այստեղ լինում եք։ Ոչ։ Բարև ձեզ։ Քիչ առաջ վառվեցին տոնածառի լույսերը, ինչ տրամադրությամբ եք։ Տոնական։ Ինչպիսի տպավորություններ ունեք լույսերի, զարդարանքի վերաբերյալ։ Շքեղ է ամեն ինչ, սիրուն եմ։ Ամեն տարի եկել եք։ Չէ։ Այս տարի առաջին անգամ եք։ Ոչ։ Առաջինը չի։ Շատ հրաշալի տպավորություններ։ Մեծ բավականություն ենք ստացել ու ամեն տարի գալիս մասնակցում ենք մենք սիրով, հաճույքով։ Հրավառության եւ զարդարանքի տոնածառի մասին ինչ կասեք։ Հրաշալի ամեն ինչ, շատ գունեղ, գեղեցիկ, ճոխ է։ Իսկ Ամանորին ինչպես եք դուք պատրաստվել։ Դեռ պատրաստվում ենք բարձր տրամադրությամբ։ Դուք նամակ գրել եք Ձմեռ պապիկին։ Ոչ։ Դեռ ոչ։ Ինչ ես ուզում 2026 թվականից։ Չգիտեմ։ Իսկ Ձմեռ պապիկից։ Ինչ կուզես։ Լավ, կասես լույսերը քեզ դուր եկան տոնածառը։ Շատ։ Ամեն տարի գալիս ես այստեղ։ Այո։ Ինչ տպավորություններով ես լցված։ Ուրախ։ Ուրախ, շատ ես ուրախացել։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։